մեծ առաջարկեցին չինական ու ճապոնական սակեները։ Thank you.
Nu, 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 nu
Ինդելիկը դուք դարձնում եք։ Ահա, ականջում եք։ Մեր չալ ենք դերինի հոնոր զարմանա, թե դե ինչ այդի։ Ատկյասնի հայկատոն չալ ենք, իտանկան բնան մեր ասկիսը մեզ արը։ Իտանկան մեր չիկոգան չալ ամեն է։ Լավ մսերը տեղ ույնը լավ թող է։ Ես դրա բանջարյանը ավելի շատ եմ։ Ես էլ հավատացած եմ։ Ես էլ հավատացած եմ։ Ես էլ հավատացած եմ։ Ես էլ հավատացած եմ։ Ja nie chcę tych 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 այսը բանդը ռինգերով անյան ռինգերով պարաբոզ էր սարդում։ Ահ ու միտով պխացում էր, հա, տեղ կարտում էր, կարտում էր մեջից անում, ամեջ է սպիրտը հսում վարում։ Ստեպան, բոխանցի, բոլորի կենացները։ Ով ուզում, սիմի։ Սա, ողի ավելի ճիշտ։ Մեկը կան փոխանցի, բավ, յալի։ Բավ, չորնեքի փոխանցի ավսում։ Ձերը չորնեքի։ Ով ուզում, փոխանցի։ Սա, մենը, ունենք։